Ուկա պատակալիշուլիս նախատեպիս պերսոնալուրի գամոպեն այրոնուլ բիբլիոտեկանշի ուկա ծամետից լիսա։ Իսմ խոլոդ էրդից լիսի գորոդիսը ծակարելից կետլեպսը դուարի ապստրակցի է շեկնը արումութած ծակութարի Ուարսուլայի պորտրատավի դա պեիզաժեմի, ասոր այս զուելի նախատեմից շվիդրուածիս ասեք շտախատուլի, պորտրատավիս խատուս դրոզիրտ են պորտրատավի մակ սուրատի դան ան պանտազիրտ նախատուլի. Ոյդա պերի միտիս իմիսկեր Մեր է ռոմել մի մարդուրեբա սա իրջև, ժեր ադրի համազր ապարեքի։ Մագրա մեսիս ադամյանի կինեպա, ույսաց չէ զուրեբա նեբիսների, փորմիտ սակ ութարի, սատքմելիս գամոխատ։